ՀՀ-ին, մի հատ էլ կասենք, ուղղակի մարդկայնորեն, ինչքանով որ դա հնարավոր է, ամոթ, ամոթ, ամոթ։ Ամոթ։ Սիրելի հայրենակիցներ, նաև ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ չնայած այս ամենը նաև մի քողարկված նպատակ էլ ա ունեցել, որ մաքսիմալ հնարավորություն ստեղծվի, որ ընդդիմադիր դաշտը լինի չհամախմբված։ Այս ընթացքում արդեն կոնսուլտացիաներ են տեղի ունեցել քաղաքական, քննարկումները տեղի են ունեցել, և ես հակիրճ կներկայացնեմ հայտարարության տեքստ, որը արդեն իսկ այս փուլում թվով 6 կուսակցությունների կողմից հաստատվել է և համատեղ հայտարարություն է, և այն կարճ ժամանակ հետո նաև կներկայացնենք, թե որ այլ ուժերը ևս միացել են։ Ես երևի հակիրճ ներկայացնեմ։ Սիրելի հայրենակիցներ, հայտարարության հակիրճ տարբերակը կներկայացնեմ։ Տրամաբանությունը հետևյալն է։ Թվով 6 քաղաքական ուժեր. Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը, Հայաստան կուսակցությունների դաշինքը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Լուսավոր Հայաստան կուսակցությունը, Հայ ազգային կոնգրես կուսակցությունը, Ազգային ժողովրդական բևեռ կուսակցությունը։ 2026 թվականի հունիսի 7-ի ընտրությունների վերաբերյալ արձանագրել են թվով 5 խոշոր խումբ հանդիսացող ֆունդամենտալ ընտրական խախտումներ։ Այդ խախտումներից մի քանիսը նաև այսօր ներկայացվել էր Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստին։ Նշված ուժերը, ստորագրելով այս հայտարարության տակ, հստակ արձանագրում են, որ ընտրության արդյունքները չեն կարող հիմք հանդիսանալ լեգիտիմ և ժողովրդի մեծամասնության վստահությունը վայելող իշխանության ձևավորման համար։ Երկրում իրավիճակի հետագա ցանկացած էսկալացիայի ողջ պատասխանատվությունը ամբողջությամբ ընկնում է Նիկոլ Փաշինյանի և նրա վարչախմբի վրա։ Մենք շարունակելու ենք գործել բացառապես սահմանադրության, օրենքների և ժողովրդավարական սկզբունքների շրջանակներում, պաշտպանելով քաղաքացիների ազատ կամարտության իրավունքը և Հայաստանի Հանրապետության պետականության ու ժողովրդավարության հիմնարար արժեքները։ Մեր ապագա որոշումներում և գործողություններում ելնելու ենք բացառապես այս իրողություններից և իհարկե տեր ենք կանգնելու յուրաքանչյուր քվեին, որը տրվել է մեզ, և արձանագրելու ենք, որ այս մարդիկ, այս խմբակը չի հաղթել այս ընտրություններում։ Ինչքան էլ կեղծիք արել են, չեն հաղթել։ Հետագա գործողությունների մասին, սիրելի հայրենակիցներ, լրացուցիչ կիրազեկենք, առնվազն գործողություններ կան, որոնք կատարվելու են։ Բայց մեկ անգամ ևս